Ժողովուրդ, բարելուց ձեզ, սա քաղաքի Ջևանն է, հիմա դուք նայեք, Հայաստանի Հանրապետության վարչապետը պետք է գա, ես ձեզ մոտիկ ասեմ, տեսնեք, ամեն ծառի, ամեն խաչմերուկի մոտ, նայեք, միայն ոստիկաններն են հենց այդ, խնդրեմ. Սաղի Ջևանը մակրազարձել են, խնդրեմ, մենակ ոստիկաններն են բանդալի, ու ամեն ծառի մոտ, ես պրոֆեսիոնալ նկարահանող չեմ, բայց ցույց եմ տալու ձեզ, Սաղի Ջևանը բոլոր մեքենաներից մակրազարձել են, դաժե ժողովրդին էլ չեն թողում ման գան, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետը պետք է գա իջևան. Սաղ փողոցները մաքրած, ամեն մի շենքի մոտ 2-3 հատ ոստիկաններ են կանգնած, և սա ազատ, արդար մեր հանրապետությունն է, որ մարդիկ տներից էլ դուրս գալու իրավունք չունեն, նայեք, նայեք, մեքենան դուրս է գալի, ոստիկանը չի թողում, նայեք, սա իր շենքն է, դուրս է գալի, ոստիկանը չի թողում, նայեք, մարդը տեղ է գնում, շտապ գործունի կամ այլ խնդիրներ, չեն թողում, խնդրեմ, Բաքից հանեցին Բաք, նայք, միայն ոստիկանները խնդրեմ, նայք, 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 ծայլ է ոստիկանական, ծայլ Ջևանը,